Նախաճյուն տեկին նախագահ, բարակալ ենք գործառույթների բաժնի ղեկավարին, Օչայի, ֆինանսոնային տրամադրված տեղեկությունների համար։ Մենք մտահոգված ենք, որ շարունակվում է Լաչինի միջանցքի արգելափակումը։ Ներկայումս ավելիքան եպևետ տեղում քայլեր են անհրաժեշտ տարագորեն օդտապելու լարվածությունը Լեռնային Ղարաբաղի շուրջ, մասնավորապես դադարեցել Լաչինի միջանցքի արգելափակումը և օգտագործել մարդասիրական այլ ճանապարհներ։ Ռուսաստանի դաշտությունը երկու կողմերի աջակցությամբ ամեն ջանք գործադրում է, որպեսզի արագորեն հանգուցալուծվի այս ճգնաժամը և որպեսզի աջակցենք հարաբերությունների նորմալացմանը մեր բարեկամ երկրների, Ադրբեջանի և Հայաստանի միջև։ Մենք մեզնից կախված ամեն ինչ անում ենք քաղաքական և դիվանագիտական ճանապարհներով, բոլոր մակարդակներում և տեղում, որպեսզի ռուսական խաղապարզորքը կանխի մարդասիրական աղետը տարածաշրջանում։ Մենք շարունակում ենք ակտիվ կապ պահպանել բոլոր ներգրավված կողմերի հետ, որպեսզի արագորեն վերսկսի Արենի տեղորայքի և անհրաժեշտ այլ պարագաների մատակարարումը Լեռնային Ղարաբաղ, ինչպես նաև էլեկտրաէներգիա և գազի մատակարարումը։ Բոլոր հայտարարությունները Ռուսաստանի նախագահի, Ադրբեջանի նախագահի և Հայաստանի վարչապետի միջև 22 թվականից ճանապարհային քարտեզն, 2022 թվականների ճանապարհային քարտեզն Բաքվի և Երևանի հաշտեսման համար չկա այլ ընտրանք։ Եռակողմ համաձայնագրերի ռույթների մեջ շատ կարևոր է այստեղ Ադրբեջան սահմանի սահմանագծում և սահմանազատումը Ռուսաստանի աջակցությամբ, որպեսզի վերականգնվեն տրանսպորտային ուղիները եռակողմ աշխատանքային խմբի շրջանակում, որի համանախագահներն են Ադրբեջանի և Հայաստանի փոխ վարչապետները։ Ուղի կհարթի Հայաստանի և Ադրբեջանի միջև քաղաքական երկխոսության, քաղաքական հասարակության և խորհրդարանականների երկխոսության համար։ Բոլոր այս ոլորտներում զգալի առաջընթաց կա Ռուսաստանում, հետո իր շարունակել ամեն ջանք գործադրել այս ուղությամբ։ Հայաստանը, Ադրբեջանը, Հայաստանի և Ադրբեջանի հարստությունը հնարավոր չէ, եթե հստակ անվտանգության երաշխիքներ և իրավունքների երաշխիքներ չլինեն Լեռնային Ղարաբաղի բնակիչների համար միջազգային ճանաչված սկզբունքների հիման վրա Ադրբեջանի օրենքների համատեքստում։ Այդ տրամաբանությունը բխում է վերջին համաձայնություններից, որոնք վերահաստատվել են Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդների միջև։ Յուրաքանչյուր կողմ ճանաչում է մյուսի տարածքային ամբողջականությունը 91-ի Ալմատի հռչակագրի համաձայն։ Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի արտգործնախարարների միջև բանակցությունները Մոսկվայում 25-ին, մենք այդ բանակցության ժամանակ իրատեսական կոմպրոմիսներ ենք առաջարկել թոթափելու համալարվածությունը, որը հաշվի առնվեցին կողմերի կողմից։ Դա ենթադրում է զուգահեռ մարդասիրական միջանցքի բացում Աղդամով և Լաչինով, քաղաքացական անձանց և բեռների տեղաշարժի համար, որպեսզի արագ վերսկսվի երկխոսությունը Բաքվի և ներկայացուցիչների Լեռնային Ղարաբաղի բնակչության ներկայացուցիչների միջև։ Հավասարապես կարևոր են երկուստե խոստումները կողմերի, թե քաղաքական ասել մարդասիրական այս խնդիրը։ Մենք հույս ունենք, որ գործընթացում քաղաքական կամքը ցուցաբերվի հաղթահարելու համար այսօր իրավիճակը Լեռնային Ղարաբաղի տասնյակ հազարավոր բնակիչների համար և եվական երկխոսություն ունենալ Բաքու Ստեփանակերտ ձևաչափով։ Տեկին նախագահ, մենք պատրաստ ենք աշխատել բոլոր պատասխանատու տեղակատարների հետ, ովքեր հետաքրքրված են Լեռնային Ղարաբաղում իրավիճակի նորմալացմամբ և Հայաստան-Ադրբեջան հաշտեցմամբ ընդհանրապես։ Նրանք ովքեր աջակցեն այս սցենարին, ելնելով ադրբեջանցիների և հայերի հիմնարար շահերից, պետք է մի կողմ դնեն բոլոր աշխարհ քաղաքական և այլ նկարտումները։ Մենք ներկոչ ենք կանոն պատասխանատու մոտեցում ցուցաբերել անվտանգության խորհրդի այս ուղղությամբ որպես հարթակի կիրառման ուղղությամբ Բաքվի և Երևանի միջև, և դրսից չպետք է պարտադրվեն որևէ լուծումներ և ծրագրեր, այս երկխոսությունը չպետք է դրանցով փոխանինվի։ Մենք շարունակենք այս երկխոսությունը խթանել, որպեսզի կողմերը բարիտերացիական հարաբերություն ունենան, ինչպես անցյալում են ունեցել, այդ թվում նաև ռուսական խաղապազորքի կիրառման։